Եվ այստեղ արդեն գլխավորը, կարևորը թե մենք եսը եւ մենքը ինչպես ենք միատեղում, միաձուլում եւ փորձում ընդհանրականը ներկայացնել որպես ազգ եւ որպես ժողովուրդ ինքնության խնդիրներում, ստեղծելով մեր գաղափարախոսությունը, ողքում ունենալով վերազգային իսլամ, քրիստոնեություն եւ այլ գաղափարներ ու գաղափարախոսություններ եւ փորձել մնալ պատմության հոլովույթում։ Մյուս կողմից կարծում եմ, մեզ համար շատ կարևոր է այն հարցադրումները, թե լինելով աշխարհասփյուռ, ով է հայը, որտեղից է գալիս, ուր է գնում, ինչ արժե համակարգի գրող է, ինչպես է կարողանում ինքը իրեն դրսևորել, ինչպես է ինքը իրեն տեսնում ներսից, ինչպես է ինքը տեսնում իրեն դրսից, ինչպես է տեսնում իրեն շրջապատը, ինչպես է իրեն գնահատում այն տարածքը, որտեղ ինքը ապրում է։